տեխնիկական մասով է զբաղվում, ես ավելի շատ ու մենչից, հովոից, չգիտեմ, տրաներից այնպես ամաչում էի, բան, այս պատահական, ես բռնեցին, տեսրեցին կամերայի դեմը, ու ես խաղացի ստացվեց, երկու ամսվա ընթացքում ես Հայաստան այնպես Ջասթին Բիբերից հայտնի էի դարձել, ճակատագիր էր էլի, երևի, չգիտեմ, այնպես կտրուկ փոփոխություն, թեև դժվար, բայց նաև հետաքրքիր մանկություն եք ունեցել, դժվար չէր դեռ մանկուց պատասխանատվություն վերցնել եւ իհարկե դժվար էր. Ես երբեք չեմ փորձել կեղծ ճանապարով գումար վաստակել, ձգտում ես անել լավ ավելին, որ կարողանաս չմոռանալով անցյալդ ապրել ապագայով։ Հաղորդման գլխավոր հովանավորն է asekose.am կայքը։ Հաղորդման գործընկեր՝ Նավավար Ձկնալի Ըմպելարան։ Հաղորդման գործընկեր՝ Ժան-Պոլ Էքզիստենցիալ Սրճարան։